Ասում ենք բարելույս եւ բարի առավոտ բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր ընտրել են Ֆորտունա մարզային, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Թաթուլը եւ Արփինեն, փորձելով մատուցել ձեզ այնպիսի նյութեր, որոնք որ ձեզ կլինեն հաճելի։ Այո, ասում ենք բարելույս, հարգելի բարեկամներ, առավոտյան կարող այսպես, չգիտեմ ինչու է իմ ձայնը այսպես մի փոքր քաշվել, չգիտեմ ուր է քաշվել կամ ուր է եղել, երևի երազումս ինչ որ բարձր գորոցների մեջ եմ եղել, բայց եւս մեկ անգամ ասում ենք բարելույս, հատկապես նանցում, որ ձայնը այսպես առավոտյան կտրվել է։ Եվ իհարկե մաղթում ենք ձեզ հաճելի օր, երբ որ ձեր ձայնը վերադառնա նորից իրականություն։ Այո։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, այսօր հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր նորություններ, նյութեր, մասնագիտությունների հետ կապված, եւ առաջին վարժնում թերևս ներկայացնելու ենք, թե ինչպես կարելի է ընտրել ճիշտ մասնագիտություն։ Շատ ժամանակ մասնագիտություն ընտրելու տարիքում, երբ որ գտնվում ենք մենք, մեզ օգնում են ծնողները։ Անթաթուլ, դու մասնագիտություն ընտրելիս ինչ-որ մեկից օգնություն ստացել ես կամ խորհուրդ։ Այո, ճիշտ ասած ստացել եմ այդպիսի բան, բայց ոչ թե բայց չեմ ուղղորդվել հենց այդ ուղղությամբ։ Ահա, պաստորեն դու ինքդ ես ընտրել դերասանի մասնագիտությունը։ Այո, եւ ճիշտ էլ արել ես։ Եվ այսպեսով սիրելի հեռուստադիտողներ, դու նույնպես այո, շնորհակալություն։ Իսկ դժվարությունների առաջ չկանգնեցիր աղջիկ եւ հատուն։ Այո, իհարկե, ես մինչեւ այսօր կանգնած եմ այդ խնդիրների առջեւ, բայց համարցակ կերպով հաստատում եմ։ Այո, ես մտածեցի, թե դու նստած ես ճիշտ ասած, այդպես էր թվում, բայց այո, դերդուքան կանգնած ես։ Եվ այսպեսով սիրելիներս, մեր հոգեբանները եւ այն մասնագետները, ովքեր որ աշխատում են այդ բնագավառում, խորհուրդ են տալիս, որ շատ ուրախadir լինենք, հա, այդ կողմնորոշվելու ընթացքում, քանի որ բոլորս էլ գիտենք, որ մեր ամբողջ կյանքի, այսպես ասած, հարցն է լուծում, թե ինչպես կընտրենք, ինչ մասնագիտություն կընտրենք մենք ինքներս մեզ համար։ Եվ ասվում է, որ դրա համար կարող ենք մի քանի փորձարկումներ կատարել ինքներս մեզ համար, եթե դուք ակտիվ կյանքի սիրահար չեք եւ հանգստությունը ձեզ ավելի հարիր է, ավելի հաճելի է, ապա գրասենյակային աշխատանքը նախատեսված է հենց ձեզ համար, սակայն ինչպես այսպես ասած շատ հեշտ է ներկայացրել, հա, գրասենյակային աշխատանքը, ինչևից է իրականում այնպես չէ, որ գրասենյակային աշխատողները հանգիստ իրենց համար զբաղվում են, բայց ինչևից է այսպես են ներկայացրել, եւ նրանք ասում են, որ պետք է ձեր նախասիրությունները փորձեք ի հայտ բերել, իմի բերել, եւ ըստ այդ նախասիրությունների նոր ընտրեք ձեր մասնագիտությունները, որն ալի մի ձեր եւ ամբողջ կյանքում դուք չհիասթափվեք եւ սիրով կատարեք այդ աշխատանքը։ Այո, եւ աշխատանքը նա այն չէ, ինչը որ դու սիրում ես անել, այլ աշխատանքը այն է, որ դու անում ես սիրով եւ քո մոտ լավ է ստացվում, հա։ Կան մարդիկ, ովքեր հիմնականում ընտրում են մասնագիտություններ պարզապես ուսումնասիրելով այսպես սոցիալական իրավիճակը եւ տեսնելով, թե որ աշխատանքը ավելի շատ պահանջարկ ունի, եւ այդ իսկ պատճառով դառնում են մասնագետներ, որոնք պարզապես լինում են այսպես միջին մակարդակի մասնագետներ, պարզապես եկամուտը ունենալու համար, բայց կան օրինակ մարդիկ, ովքեր ընտրում են մասնագիտություն, խորանում են այդ մասնագիտության մեջ, դառնում են լավ արպետներ, իսկ մենք գիտենք, որ տաշած քարը երբեք գետնին չի մնա։ Դե իհարկե Հայաստանում մի փոքր այսպես ճակերտների մեջ է ասված, որովհետև համատարած այսպես գործի։ Մի քիչ երկար կմնա։ Այո, երկար կմնա, բայց այնուամենայնիվ ինձ թվում է ամեն ինչ ճիշտ եղել կընկնի, եթե իհարկե շատ պրպտենք։ Եվ պետք է շատ ուրախadir լինենք գործ ընտրելիս կամ պարզապես մասնագիտություն ընտրելիս, հատկապես երբ որ դու ունես մեկ մասնագիտություն եւ տեսնում ես, որ դա այն չէ, ինչը որ դու ընտրել ես, որովհետև փոքր ժամանակ կարող է լինել, որ մեզ ճիշտ ճուղորթեն մայրիկ ուզում է, որ ես դառնայի բժիշկ, բայց ես դառա, չգիտեմ, ուրիշ բան կամ դարձա բժիշկ, բայց չկարողացա լինել լավ բժիշկ, որովհետև դա իմը չէր եւ ես մտածում եմ մնալ երկրորդ այսպես մասնագիտությունը, եւ պետք է ուսումնասիրեմ ինքս ինձ եւ տեսնեմ, թե ես ո՞ր բնագավառում եմ լավ։ Եթե ես կարողանում եմ լավ այսպես բանավոր խոսքով ավելի լավ շփվել, սիրում եմ մարդկանց հետ խոսել, նոր ճանաչություններ ման, ինձ թվում է ամենալավ ճանապարհը դա դառնալ լրագրող կամ թղթակից լինել, ինչ որ մի այսպես թղթի կամ պարզապես աշխատել ինչ որ այսպես տուրիստական ինչ որ գործակալություններում, որտեղ ավելի շատ ճարտար լեզու է հարկավոր, եւ եթե դուք սիրում եք օրինակ խոհարարություն եփել, թափել, տան այսպես, չգիտեմ, ամենա լավ եփող թափողն եք, ամեն ինչ ձեր ձեռքից գալիս է, ապա դուք կարող եք, եթե նույնիսկ մտածում եք, որ ա չէ, ես չեմ կարող գնալ աշխատել ինչ որ ռեստորանում որպես շեֆ խոհարար կամ շեֆ խոհարարի օգնական, ապա հիշեք հատկապես սականաց համար այս թվում է լավ ասված, որ թե տղամարդու այսպես եւ տանող ճանապարհ անցնում է ստամոքսի քիպ կողքով, ապա այնպես որ դու կարող ես այդ ամեն ինչը անել ձեր սիրելի համար, երջանկացնելու համար եւ գեղեցիկը մատուցել։
Եվ պարզապես ուղորդում եւ այսպես հուշում բոլոր մայրիկներին, իհարկե բոլոր մայրիկները եւ հայրիկները ցանկանում են, որպեսզի իրենց երեխաներն ունենան ամենալավ մասնագիտությունը, ամենալավ մասնագետը դառնան, բայց պետք է նաեւ թույլ տալ, որպեսզի նրանք փորձեն տարբեր այսպես տիպի խմբակներ հաճախեն, փորձեն ինքնուրույն ինչ-որ բան գտնեն եւ եթե շատ բան փորձեն, կտեսնեն, թե որն է իրենց ավելի դուր գալիս եւ պարզապես ուղորթեք, այլ ոչ թե որոշեք նրանց փոխարեն։ Այո, նաեւ մեր ժամանակներում շատ սխալ է, որ բոլորը մտածում են, որ պարտադիր պետք է կամ համալսարան կամ ինստիտուտ ընդունվել։ Եվ այսպիսով ընկերները մտածում են, եթե այն ընկերս ընդունվել է, ես նույնպես պետք է ընդունվեմ, եւ այսպիսով մեր ինստիտուտները, համալսարանները ունենում են շատ ուսանողներ, սակայն հետագայում չեն կարողանում այդ ուսանողներին տեղավորել աշխատանքի։ Կամ աղջիկները, արգելի բարեկամ, ինչ է ասված օժիտի հետ նաեւ դնել դիպլոմ։ Դիպլոմը, եթե պետք է այդ դիպլոմը պարզապես լինի դիպլոմ, ինձ թվում է դա կարելի է լինել նաև չդիպլոմ։ Ինչպես որ հարգելի բարեկամներ, դա այդքան էլ ինձ թվում է էական չէ։ Դիպլոմով ինչ-որ մեկին չես զարմացնի այսօր, չէ՞։ Այո, չէ, իսկապես ճիշտ է ասում Թաթուլը։ Եվ այսպիսով սիրելի հարուստատի տողները շարժվում են։ Իսկապես թատերական այսպես աշխարհում քո դիպլոմով չես զարմացնի ոչ մեկին։ Այո, այսպիսով սիրելի հարուստատի տողները շարժվում են առաջ գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Բայց ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասենք, որ մեզ կարող եք դիտել նաև on-line տարբերակով www.fortunatv.com-ով։ Հարգելի բարեկամներ, ես իրոք ես եմ խոսում, պարզապես իմ ձայնը մի քիչ փոխվել է ֆանագրամայի տարբերակը։ Մոռանում ենք, շատ ճուրտվանից արդեն չկա եւ դա արդեն դատապարտվում է օրենքի ամբողջ խստությամբ, ասենք, որ մենք խոսում ենք մասնագիտություններից եւ իհարկե մասնագիտությունները լինում են տարբեր մասնագիտություններ, լինում են հաճելի մասնագիտություններ, լինում են արտասովոր մասնագիտություններ, լինում են շատ այսպես քիչ պատահող մասնագիտություններ եւ ամենակարևորն է գնում են ամենա վտանգավոր մասնագիտություններ, եւ մենք փորձենք այս հատվածում ներկայացնել ձեզ աշխարհի ամենավտանգավոր այսպես աշխատանքներից, մասնագիտություններից, որոնք իհարկե մեր շրջապատում, հատկապես հայկական իրականությունում միշտ էլ պատահում են եւ կան եւ ինձ թվում է դեռ կշարունակվեն։ Եվ աշխարհի ամենավտանգավոր մասնագիտությունների այսպես բաժինը ես կբացեմ թիկնապահի գործով։ Եթե դուք վճարում եք նախագահի կամ ռոք ինչ որ աստղի կամ օլիգարխի պաշտոնին այսպես ինչ որ մեկի կողմից լինել թիկնապահ, ապա դուք ամեն անգամ տանից այսպես դուրս գալուց, եթե իհարկե եւ ունեք ժամանակ, որպեսզի պետք է տան գիշերեք, ապա կարող եք առավոտյան մի հատ այսպես հավաքվել ընտանիքով, ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում, հաջողություն, մինչ նոր հանդիպում, հուսամ կվերադառնամ կամ հուսամ նորից կտեսնվենք, որովհետեւ դուք երբեք չեք իմանա, թե երբ այդ օլիգարխին կամ ռոկաստղին, որը պարզապես այսպես ազատատեն չէ եւ չունի այսպես կրիտերիաներ ինչ որ մեկին վատ բան չասելու կամ ասելու, այնպես որ հարգելի բարեկամներ, պետք է ուշադիր լինել հատկապես թիկնապահի ընտրության գործում, իհարկե այն մարդիկ, ովքեր ուզում են ընտրել թիկնապահ եւ այն մարդկանց, ովքեր ուզել են արդեն դառնալ թիկնապահ, որ պետք է ձեր կյանքը այսպես լինի կախված պարզապես ինչ որ այդ մարդուն վնասողների ցանկությունից։ Այո, եւ այսպեսով խիզախ են այն մարդիկ, ովքեր կընտրեն նաեւ փրկարարի աշխատանքը, քանի որ փրկարարի աշխատանքը նույնպես համարվում է ամենավտանգավոր աշխատանքների ցուցակում, եւ այսպեսով մասնագիտություն կամ սպաղմունք է, որը քչերն են ընտրում, սակայն Մալիբուի փրկարարներ ֆիլմն այս աշխատանքը շատ ավելի գրավիչ կերպով փորձեցին ներկայացնել, բայց ամեն դեպքում այն շարունակում է մնալ վտանգավոր ու պատասխանատու գործ։ Այո, եւ ոչ պակաս, այսպես իհարկե ինձ թվում է սա ամենավտանգավորն է, սակրավորի գործն է, հարգելի բարեկամներ, ամենավտանգավոր այդ մասնագիտությունը պարզապես ուղակի օրեն կապ ունի հենց վտանգի հետ, պարզապես դու չես կարող պատկերացնել, թե ոնց կլինի կամ այդ ականը ինչքանով հին կլինի կամ ինչքանով կարելի է նրան ականազերծել կամ պարզապես չականազերծել։ Ինձ թվում է չկա մի մասնագիտություն, որը նման է հենց ականազերծողի մասնագիտությանը, պարզապես ասենք, որ զգուշ եղեք։ Հրշեջների աշխատանքը նույնպես համարվում է ամենավտանգավոր աշխատանքներից մեկը, եւ այսպեսով անկախ նրանից, թե որտեղ է կրակը փորձում նրանք մարել, ամեն դեպքում նրանց ամեն մի քայլը պետք է լինի հաշվարկված, քանի որ յուրաքանչյուր սխալ քայլ կարող է լինել ճակատագրական։ Նրանք վտանգում են իրենց կյանքը, որպեսզի փրկեն մեր կյանքը, այդ իսկ պատճառով մենք պետք է շնորհակալ լինենք այս մասնագիտությունների տեր անձանց, ովքեր իսկապես իրենց կյանքը ենթարկում են վտանգի, որպեսզի փրկեն մեր կյանքը։ Ոչ պակաս վտանգավոր է նաև ոստիկանի, հարգելի բարեկամներ, մասնագիտությունը, որովհետև
կան մարդիկ, ովքեր քննադատում են, իհարկե կան նաև տեղին քննադատություններ, կան ոչ անտեղին, պարզապես այսպես զրպարտություններ ոստիկանության հասցեին, բայց այնուամենայնիվ ոստիկանները համարվում են այն մարդիկ, այն մասնագետները, որոնք պարզապես օրենքի պաշտպաններ են և փորձում են ամեն ինչ անել օրենքի սահմաններում և ստիպել բոլորը, որպեսզի կարողանան նորից կատարել օրենքի սահմաններում։ Իհարկե խոսքը գնում է միայն լավ ոստիկանների մասին և մենք հուսանք, որ լավ ոստիկանները իրոք լավ ոստիկանները միշտ էլ լավն են և սիրված են հասարակության կողմից։ Այո, և պետք է նրանց մասին կարծիքը փոխվի դեպի դրականը, որովհետև նրանք իսկապես մեզ օգնելու համար են և պաշտպանելու համար են։ Հարգելիներս, անտառահատի աշխատանքը նույնպես համարվում է ամենավտանգավոր աշխատանքներից մեկը, վտանգավոր է ամբողջ տարի, սակայն սեզոնային վտանգը իր գագաթնակետին է հասնում ամռան վերջին և աշնան, քանի որ մահացության դեպքերի մեծ մասը գրանցվում է հենց այդ ժամանակներին, սեպտեմբեր, հոկտեմբեր, հուլիս ամիսներին, շատերը այն մասնագիտությունն ավելի բարձր կդասակարգեին, քանի որ անտառահատությունը միշտ էլ եղել է ամենավտանգավոր աշխատանքների ցուցակում։ Եվ ոչ պակաս ես թվում է վտանգավոր է նաև այսպես բեռնատար վարորդների մասնագիտությունը, որովհետև նրանք իրենց կյանքի ամենամեծ մասը անց են կացնում հենց ճանապարհներում և ճանապարհներում, իսկ մենք գիտենք ճանապարհներում ինչեր կարող են տեղի ունենալ, հատկապես մեծ մեքենաների հետ և իհարկե նաև այսպես կարելի ասել ձմռան շրջանում, երբ որ հանդիպում ես ինչ-որ ոլորանների, այ հատկապես Երևան սպիտակ այսպես ոլորաններին ժամանակ մենք միշտ ականատես ենք լինում և բազմիցս այսպես հանդիպում ենք վատ դեպքերի, հուսանք, որ այդ դեպքերը չեն լինի և մեր այն վերը նշված մասնագիտությունները, ոստիկանները, ֆրկարները և հրշեջները կարող են պատշաճեվով պատրաստել ճանապարհները, որպեսզի այդ մարդիկ էլ կարողանան հանգիստ ձևով գնալ և զերծ մնալ գտնվելու այս տասնյակների մեջ, որը ներկայացնում ամենավտանգավոր մասնագետը։ Այսպես ասած, շղթաներ են, որոնք միմյանց հաջորդելով շարունակվում է և շղթայի վերջին շղթան կազմում է խեցգետիններ որսացողի աշխատանքը և հարց է առաջանում, թե ինչու են խեցգետինները թանկ գնահատվում։ Իհարկե սրանք հայկական խեցգետինների մասին չի խոսքը, այլ այն խեցգետինների, որոնք որ Ալյասկայում են գտնվում և այսպիսով այդ ջրերը այնքան սառն են, որ մարդիկ իրենց կյանքը վտանգի են ենթարկում, որպեսզի կարողանան որսալ այս խեցգետինները։ Որքան էլ զարմանալի թվա, այս զբաղմունքի տեր մարդկանց մահացության ցուցանիշն ամենաբարձրն է համեմատած նախորդ 8-ի փոխարեն։ Այո, այդքան վտանգավոր մասնագիտություն է և ևս մեկ անգամ այս բոլոր մասնագիտությունների տեր անձանց մենք կարող ենք ասել շնորհակալություն և զգուշ եղեք, որպեսզի ձեր կյանքին վտանգ չսպառնա։ Այո, ինչպես կարելի է խեցգետինի պատճառով գնալ և մահանալ, ինչպես կասեր տատս, ապա բուգները գլուխները չի թակել, այնպես որ մի մտածեք միայն այսպես տամոքսի մասին, այլ նաև մտածեք ձեր կյանքի մասին և ընտրեք այնպիսի մասնագիտություններ, որը կապ չունի խեցգետին ուտելու հետ։ Այո, և գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ պետք է դիտենք այս բաժնում, այնուհետև վերադառնալու ենք տաղավար և ձեզ ներկայացնենք աշխարհի ամենահին մասնագիտությունների մասին տեղեկությունը։ Գնացինք։ Վերադարձել ենք տաղավար և մեր ֆորտունասեր հեռուստադիտողներին, կրկին ասում ենք բարելույս և բարի առավոտ, եվս մեկ անգամ շնորակալություն ենք հայտնում ֆորտունա մարզային ընտրելու համար, այսօր ձեզ հետաքրքիր նյութեր են մատուցում Թաթուլի և Արփինեն։ Շարունակում ենք շարժվել առաջ և այս բաժնում հարգելիներս ձեզ ենք ներկայացնելու աշխարհի ամենահին մասնագիտությունների մասին, որոնք իսկապես շատ հետաքրքիր են և առաջին հորիզոնականում գրավում է նոմենկլատուրային աշխատողը։ Շատ բարդ այսպես ասած բառը, սակայն եթե մենք բացատրենք այդ աշխատողը որն է, ապա ձեզ նույնպես կհետաքրքրի և իսկապես հաճելի աշխատող տանք է։ Մեր ժամանակներում մենք մեզ համար շատ հեշտ է ինչ-որ մեկի մասին տեղեկություն ունենալը, մենք մեր հեռախոսի մեջ գրում ենք տվյալ մարդու անունը և նա բերում է համար, իսկ սոցիալական կայքերում էլ չասենք ինչքան ասես տեղեկություն կարող են գտնել մարդկանց մասին։ Իսկ այն ժամանակներում թակավորները իրենց հետ վերցնում էին ստրուկների և ուր որ գնում էին ստրուկին իր հետ տանում էին և այդ մարդը պարտավոր էր իմանալ իր տիրոջ հետ կապված մարդկանց բոլոր տվյալների մասին և որ պահին որ թակավորը հարցներ, ստրուկը պետք է պատասխաներ այդ տվյալները, թե նա ով է, քանի տարեկան է, որտեղ է, ինչ է և այլն։ Եվ այնպիսի մանրամասն հարցեր, որ ստրուկը պարտավոր էր իմանալ, և այսպիսով այն ժամանակներում էլ փաստորեն համակարգիչը այսպես ասած օգտագործվում էր կենդանի մարդու տեսքով։
Շատ լավ, հիշողություն, այսպես կարելի ասել, եւ հաջորդ հարգելի բարեկամներ, ամենահին այսպես աշխատանքներից է, ամենաչսիրված աշխատանքներից մեկը հատկապես հենց հիմա ստրկավաճառություն, հարգելի բարեկամներ, ստրկավաճառները բնականոն իհարկե դրանք այն մարդիկ էին, ովքեր վաճառում էին ստրուկներ, նրանք որպես կանոն հաճախում էին այսպես եւ ճամփորդում էին, եւ հիմնականում նրանք այն վայրերում էին, որտեղ պատերազմներն էր, որովհետեւ այն մարդիկ, ովքեր այսպես պարտվում էին պատերազմ, հիմնականում գնում էին ստրկության, իսկ այդ մարդիկ գնում էին շատերժան այսպես գնդրով այդ մարդկանց և վերավաճառում են ավելի թանկ գներով։ Եվ նրա միակ այսպես շատ վտանգավոր լինելն այն էր, որ կարող էին նաև ստրկավաճառները սպանվել իրենց ստրուկների այսպես ձեռքով։ Չես կարող պատկերացնել, ինչպիսի ստրուկ կարող էր այսպես ազատատենչ այսպես ստրուկ ընկնել քո ձեռքը և քո կյանքին վերջ։ Ամենահին մասնագիտությունների ցանկում է գտնվում նաև Վարսավիրի մասնագիտությունը, սիրելի հարուստադիտողներ։ Մեր ժամանակներում շատ հեշտ է, երբ որ մարդ գնում է Վարսավիրանոց և նա իրականում շիկահեր է և ուզում է դառնալ սևահեր։ Շատ բնականոն և հեշտ երևույթ է, ներկկսում են և անմիջապես նա դառնում է սևահեր։ Իսկ հին ժամանակներում, եթե թագուհին շիկահեր է և ահա գալիս է, որ պետք է նա դառնա սևահեր, դա արդեն իսկ բարդ է Վարսավիրների համար, և այսպիսով նրանք պետք է ցանկացած գույնի մազերը ներկեին, իսկ քնում շատ դժվար է շիկահեր ներին դարձնել սևահեր։ Վարսավիրը օգտագործում էր լեղի, նեխած ճիճուներ և թանաք, սակայն վարսավիրների գործը շատ ավելի էր բարդանում, երբ որ սևահերը գալիս էր և ուզում էր դառնալ շիկահեր։ Այն ժամանակներում ջրածնի պերօքսիդ գոյություն չուներ և նրանք ավելի բնական միջոցներով պետք է այդ ամեն ինչը կատարեին, և այսպիսով նրանք օգտագործում էին աղավնիներին տրվող կերը, մոխրի հետ խառնում էին, մինչև որ այն դառնա հյուս, այդ հյուսը հաճախորդին շիկահեր էր դարձնում։ Հարկ է նշել, որ գեղեցիկ մազերով ստրուկ լինել այն ժամանակ նշանակում էր վերջ տալ իրենց կյանքին, քանի որ այդ գեղեցիկ մազերով ստրուկների մազերը նրանք կտրում էին գանգամաշկի հետ միասին, և դա մեծահարուստների համար բավականին լավ կեղծամեր ծառայում։ Այնպես որ մենք պետք է շնորհակալ լինենք, որ այն ժամանակներում չենք ծնվել և… Այո։ Այո։ Ինձ թվում է դու շիկահեր չես։ Չէ, հարցը շիկահեր է, չէ, առողջ մազ եթե լիներ։ Հա, ուզում ես ասես քո մազերը շատ առողջ են, հասկացանք։ Հարգելի բարեկամներ, շատ այսպես հին եւ ինձ թվում է շատ վատ այսպես մասնագիտությունների մեջ նաեւ մտնում է կույս վեստալուհիների այսպես աշխատանքը, նրանց աշխատանքային պարտականությունները շատ դաժան էին, որովհետև դեռահաս կույս աղջիկներին այսպես բոլոր վերջույթները պետք է տեղում լինեին, և նրանց տանում էին մի տեղ, որտեղ նրանք 30 տարի պետք է անցկացնեին, և դա վեստա աստվածուհու տաճարն էր, հարգելի բարեկամներ, նրանց պարտականության մեջ մտնում էր, որ նրանք պետք է հետևեին այնտեղի անշրջ կրակին, որպեսզի նա հանկարծ չհանգչի, իսկ եթե հանգչեր, եթե աղջիկներից մեկը կրակին չէր հետևում և նա հանգչում էր, ապա նրան ենթարկում էին մետրակների, այսպես դաժան կտանքներին, եթե աղջիկը հատկապես միամիտ այսպես կործնում էր իր կուսությունը կամ դրա մասին իմանում էին, ապա նրան ոչ-ոչ թաղում էին, իսկ ամենավտանգավորը տեղի ունենում այն ժամանակ, երբ որ նա քնած էր լինում և կրակը գողանում էին, նրան ոչ միայն այսպես ոչ-ոչ թաղում էին, ապա մինչ այդ էլ մետրակում էին, հետո նոր ոչ-ոչ թաղում։ Այո, 5-րդ հորիզոնականում հարգելիներս ատամնաբուժի մասնագիտությունն է, ատամնաբուժը նույնպես համարվում է ամենահին մասնագիտությունների ցանկում, և այսպիսով այն ժամանակներում, եթե ատամը քիչ էր ցավում, ապա փորձում էին գինու միջոցով բուժել, իսկ եթե ահա հասնում էր այն աստիճանի, որ պետք է ատամը հեռացնեն, ապա հռոմեացիները օգտագործում էին հետևյալ մեթոդը. շիկացրած նրբունելիի օգնությամբ դուրս էին քաշում ատամ, և ապա դրանից հետո ամեն մեկն իրեն հայտնի ավանդական մեթոդներով մշակում էր լնդի վնասվածքը։ Այո, պաստորեն, իսկապես եւս մեկ անգամ մենք կարող ենք շնորհակալ լինել։ Ատամնաբույժ այն ժամանակ երևի պարզապես եղել ատամ հանող, ոչ թե ատամնաբույժ։ Այո, իսկապես եւս մեկ առիթ է, որ մենք շնորհակալություն հայտնենք, որ ապրում ենք եւ ծնվել ենք այս ժամանակներում։ Իսկ այժմ հարգելիներս, այս բաժնում պետք է տեսնենք, թե ինչ է ներկայացնում մեր գործընկերուհի Անին, ապա կվերադառնանք եւ կներկայացնենք հաջորդ 5 վտանգա ամենահին մասնագիտությունները։ Գնացինք։ Ողջույն։ Նորաձևությունն ինքնին փոփոխական է, այն յուրաքանչյուր պահի կարող է շրջվել հակառակ կողմը, բայց հագուստի մեջ կան առանձնահատկություններ, որոնք չեն ենթարկվում ոչ ժամանակի, ոչ էլ նորաձևության փոփոխություններին։ Ահա այդպիսի առանձնահատկություններից մեկն էլ հագուստի կոճակներն են։ Մեզնից բոլորը գիտեն, որ տղամարդկանց հագուստի կոճակներն աջ կողմից են, իսկ կանանցը ձախ կողմից, բայց դա ինչու է այդպես, ոչ բոլորը գիտեն։
Առավել հայտնի եւ ճշգրիտ տարբերակներից մեկը հետեւյալն է. Բանակայանում է նանում, որ հին ժամանակներում կանայք սովորաբար հագնվում էին իրենց աղախինների օգնությամբ։ Իսկ այդ աղջիկները, որոնք հիմնականում աչլիկ էին, ավելի հարմար էր կոչկել իրենց տիրուհու հագուստի կոճակները, որոնք կարված էին ձախ կողմից։ Իսկ ահա տղամարդիկ, թեկուզ նաեւ շատ հարուստ տղամարդիկ, հիմնականում հագնվում էին ինքնուրույն եւ նրանց հարմար էր կոչկել հագուստի կոճակները, որոնք կարված էին աջ կողմից։ Բացի այդ, գոյություն ունի ևս մեկ տարբերակ՝ երեխային կրծքով կերակրելու հարմարությունը։ Պարզվում է, որ կանայք, ովքեր կերակրում են իրենց երեխաներին, հիմնականում երեխային պահում են կրծքի ձախ կողմում, եւ այս դեպքում, եթե կոճակները նույնպես կարված են ձախ կողմից, ապա կարելի է հեշտությամբ հագուստի աջ կողմով ծածկել երեխային եւ պաշտպանել ցրտից։ Կա նաեւ ևս մեկ հետաքրքիր տարբերակ՝ ըստ որի կոճակների ձախ կողմից կարված լինելն առաջացել է Նապոլեոնի շնորհիվ։ Իբր ինչ որ պատճառներով կանայք սկսել են կրկնօրինակել նրա կանգնելու հայտնի դիրքը, երբ Նապոլեոնը ձեռքը թաքցնում է սերտուկի տակ։ Ահա սրանից հետո էլ Նապոլեոնը հրամայել է բոլոր կանանց հագուստի կոճակները կարել ձախ կողմից։ Մի խոսքով, ահա այսպիսի եւ ելի շատ ուրիշ տարբերակներ կոճակների դասավորվածության մասին, բայց միգուցե ամեն ինչ ավելի պարզ է, միգուցե ուղղակի կոճակների նման դասավորվածության դեպքում շատ ավելի հեշտ է տղամարդկանց եւ կանանց հագուստը հանել միմյանց վրայից։ Կարծես թե կարողացանք պարզել, թե կանանց եւ տղամարդկանց հագուստի կոճակներն ինչի են տարբեր կողմերի վրա դասավորված։ Բայց կա եւս մեկ հարց հետաքրքիր կապված հագուստի հետ, այս դեպքում եւ թե տղամարդկանց, թե կանանց դեպքում։ Իսկ ինչի համար է նախատեսված ջինսի գրպանի վրայի փոքրիկ անհարմար ուղանկյուն գրպանիկը։ Այս հարցի պատասխանն էլ գրեթե ոչ ոք չգիտի։ Ըստ հավաստի աղբյուրների, այն ջինսի հանրահայտ մոդելավորողներից մեկի Լեավ Ստրոսի մտահղացումն է։ Մինչ ոմանք կարծում են, որ այս գրպանիկը նախատեսված է մետաղադրամ պահելու համար կամ նույնիսկ մեր ժամանակներում բջջային հեռախոս, իրականում այն նախատեսված է գրպանի ժամացույցի համար։ Փորձագետները նորաձևության բլոգներում հաստատել են, որ իսկապես ժամանակին Ստրոսն այդ գրպանն առաջարկել է գրպանի ժամացույց տեղադրելու նպատակով։ Եվ վերջում, իհարկե չենք մոռանում, որ արդեն ամառ է, եւ ճիշտ է, ամառ ասելիս մի անգամից հիշում ենք ծովափնյա հանգիստ, բայց նորաձև կանայք եւ աղջիկները չեն կարող անտեսել նաեւ բացօթյա երեկույթները։ Իսկ ինչ է անհրաժեշտ երեկոյի թագուհին դառնալու համար, դե իհարկե գեղեցիկ զգեստ։ Կարևորելով զգեստի ընտրությունը, դիտենք միասին նորաձև եւ հարմարավետ զգեստների տարբերակներ, որոնք կդարձնեն ձեր երեկոն անմոռանալի եւ կօգնեն անցկացնել հիանալի ժամանակ։ Կհանդիպենք։ No, my baby, I'm falling down with my love, my baby. You can't force from this joy, my baby. And I don't care what they say, my baby. Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ մեր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Հիշեցնենք, որ եթերում բաց սենյակն է, ձեզ այսօր մեծ սիրով ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Մեր գործընկերուհի Գայանը նույնպես ուզում է ձեզ ասել բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Ինչպե՞ս ես, Գայանե։ Շատ լավ։ Այո, ասամ դուք էլ շատ լավ եք, ամառային եք բարձր տրամադրությամբ, եւ հուսամ, որ ամբողջ օրը հենց այդպես էլ կանցնի։ Այո, ամառային բարձր տրամադրությունը կշարունակվի մեզ մոտ, եթե դու մեզ ներկայացնես հետաքրքիր ինչ-որ նյութ։ Դե, քանի որ խոսում ենք մասնագիտություններից, ես իհարկե չէի կարող անմասն մնալ մեր հայկական մասնագիտություններից, հիմա կասեք, այդ բորն է։ Բայց քանի որ գոյություն ունի հայկական ոճի ճարտարապետություն, ուրեմն հենց հայկական ոճի ճարտարապետական մասնագիտությունն էլ գոյություն ունի այս աշխարհում։ Այո։ Եվ Եվ հետաքրքիր նաև է իհարկե, որ սկզբից մարդիկ իրենց այդ քարի դարում իրենց կացարանները գտել են հենց քարայրներում, տարբեր տեսակի ինչ որ բնակարաններ են կառուցել հենց այդտեղ, հենց այդտեղից էլ սկսվել է առաջին այն փոքր սաղմերը, որ պետք է մեծանար եւ դառնար հայկական ճարտարապետության սկիզբը։ Եվ ինչ որ մենք ունենք, ենթադրենք տուֆը, չէ՞, մի բան ունենք։ Այդ բանը Եվ շատ են օգտագործել տուֆը որպես հումք ճարտարապետական բազում կառույցների, եւ հենց դրա համար էլ ասում են, չէ՞, Վարդագույն ոչ միայն Երևանը, այլ նաեւ հայկական տուֆը։ Այո, շատ տեղեր։
շատ տեղեր մեր հենց հումքը դա է եւ շատ գեղեցիկ թեթեվ քար է հանդիսանում, դրանով էլ օգտագործել են հայերը, հին հայերը դեռևս եւ իրենց բնակավայրերը ոչ միայն բնակավայր է հանդիսացել, այլ նաեւ իհարկե ճարտարապետական կառույց որպես շատ ինքնատիպ է եղել եւ հայկական ավանդույթներով ինչ որ նյուանսներով արդեն ողողված։ Եվ հիմնականում նաև պետք է նշել, որ եվրոպական ինչ որ ազդեցություններ է ունեցել հենց մեր ճարտարապետության վրա, նրանց ճարտարապետության ազդեցությունը եւ նրանց մշակույթի։ Մենք ազդեցություն ունեցել, թե նրանց։ Նրանց մեզ վրա է ունեցել։ Նրանց մեզ վրա։ Լավ։ Չէ, ախր ոնց կարող է այդպես լինել։ Ինձ թվում է մենք են նրանց վրա։ Դե հին հունական օրինակ, հենց մեր ինքնատիպ կառնին, ինքնատիպ։ Հունատիպ կառնին։ Ահա, դա այն ժամանակ մենք հայերս պարզապես այն ժամանակ չունեինք այդ տիպի կառույցներ, գնում էինք այնտեղ Հունաստան խոպան էին գնում հին ժամանակվա հայերը։ Ահա, եւ նորությունները բերում էին Հայաստան, իհարկե։ Այնտեղ փորձում էին, ստացվում էր բերում էին այստեղ, ոչ չէ։ Ահա, հազարավոր տարիներ հետո էլ կխոսեն ճիշտ է Թաթուլ պաշտպանիր մեզ։ Հազարավոր տարիներ հետո էլ կխոսեն մեր այժմյան ժամանակաշրջան ճարտարապետության մասին։ Եվ դրանից հետո իհարկե ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ շատ հետաքրքիր վանքեր մտան որպես ճարտարապետական կառույցներ, օրինակ Գեղարդավանքը, Զվարթնոցը, Հաղպատը, Սանահինը, Նորավանքը եւ այլն նույնպես ընդգրկվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակույթի արժեքների ցուցակի մեջ եւ իհարկե համաշխարհային մակարդակով կարելի է ասել, որ մեծ արժեք են ներկայացնում հենց մեր ճարտարապետական կոթողները։ Այնպես որ հայկական ճարտարապետությունն նույնպես գոյություն ունի եւ դա նույնպես կարծում եմ, որ մասնագիտություն կարելի է համարել։ Այո, իսկապես այնքան գոյություն ունի, որ նրա մասին եթե խոսենք, հաստատ շատ կխոսենք, եթե բավականին։ Այո, որովհետեւ եւ բարձր մակարդակի վրա է եւ որպես գեղարվեստական արժեք, նաեւ գեղագիտական արժեք, շատ բարձր հարթակների վրա է այն։ Այո, պարզապես մի փոքրիկ բան։ Մտածեք, քանի դարերի խորքից դեռ 5-րդ դարից, 4-րդ դարից նույնիսկ կան կոթողներ, որոնք մինչև հիմա կանգուն են մնացել, ինչպես կա, չէ՞, այդպեսի մի բան ասում են, բոլորը վախենում են ժամանակից, իսկ ժամանակը վախենում է բուրգերից, ինձ թվում է, մենք դեռ նաև նույնը այդպես է։ Այո, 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 բանկերի համար, որ ժամանակը թե մինչև հիմա պահպանվել են, շատ կոթողներ։ Իսկ մենք այո, շնորհակալություն ենք հայտնում Գայանային, Գայանեն այս վերջին եթերների ընթացքում անընդհատ բարձրացնում է հայկականը մեր դրա համար առանձնահատուկ շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ։ Իսկ մենք սիրելիներս շարժվում ենք առաջ, գեղեցիկ երաժշտական կատարում կլսենք, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք եթերը։ Գնացինք։ Նորից տեղավորում ենք, իսկ եթե իմ գործընկերուն ինչ-որ բան խոստացել է, որ մենք պետք է կատարենք, ապա մենք կատարում ենք սիրով, եթե չկատարենք, մենք կենթարկվենք մտրակների, այսպես դաժանցեցի, իհարկե դա եղել է հնում, բայց քավիցի այսօր չկա, այսպիսի բան չկա եւ աղջիկները չեն կարող ծեցել տղաներին, այլ մենք կարող ենք ծեցել նրանց։ Վստահ ես Թաթուլ։ Չէ, իհարկե կատակ հարգելի բարեկամներ, որովհետև կան տղամարդ աղջիկներ, օրինակ մեր Եվրոպայի չեմպիոնը, այսպես ծանրամարդն ինձ թվում է, նա նրա համար այսպես մեկից մեկ է, ինչ-որ մեկին ծեցելը, բայց զերծ մնանք ծեցերից եւ անցնենք գինեգործության, հարգելի բարեկամներ, որովհետև գինեգործությունը համարվում է աշխարհի ամենահնագույն այսպես գործ մասնագիտություններից մեկը։ Եվ հնարավոր է, որ մենք մտածում ենք, որ չի կարող լինել ավելի լավ գործ, քան գինեգործությունը, բայց այնուամենայնիվ կան այսպես գինեգործների, այսպես հետ կապված պատմություններ, որոնք համարվում են ոչ այդքան էլ լավ, որովհետև գինեգործները ավելացնում էին այսպես մարդու առողջությունը վնասող նյութեր, կապար պարունակող լույսիտ, ավելի նրանք օգտագործում են նաև կապարե բաժակներ եւ ռոմեացին օրական օգտագործում էր մոտ այսպես 1 գրամ կապար, եթե խմում էր այսպես գինի, իսկ մենք գիտենք, որ հանում շատ են օգտագործել գինի եւ մարդիկ մահացան եւ չեն էլ իմացել ինչից են մանում, իսկ գինեգործներն իրենց գործը այսպես տակից ուղղամով։ Ինձ թվում է տարիներ անց այսպիսի մի մասնագիտության մասին եւս կխոսեմ, որ հիմա են կատարում այսպես տակից ինչ որ գործողություններ են տեղի ունենում։ Ինչևիցե մենք դրա մասին չենք կարող իմանալ, մենք հիմա խոսում ենք անցյալից եւ համտեսողի աշխատանքը չակերտավոր ասված շատ համեղ աշխատանք էր։ Նրանք ստանում էին բարձր աշխատավարձ եւ պետք է համտեսային կայսրերի թակավորների ուտեսները, մինչեւ որ նրանք կմոտենային սեղանին։ Ինչքան էլ համեղ, այդքան էլ վտանգավոր էր այս հին մասնագիտությունը, քանի որ գիտենք, որ հին ժամանակներում կայսրերը թակավորները
ընկերությունները բավականին դաժան մարդիկ են եղել եւ ունեցել են այնպիսի թշնամիներ, որոնք որ փորձել են սպանել նրանց եւ սպանելու լավագույն եւ ամենահեշտ տարբերակը նրանց թունավորելն էր, այնպես որ այդ խեղճամ տեսողները շատ ժամանակ թունավորվում եւ մահանում էին։ Ամենահին այսպես նաև մասնագիտություններից եւ ամենադաժաններից է նաև թիավարողի մասնագիտությունը, եւ թիավարողները եղել են հիմնականում ստրոկներ, որոնք չեն վճարվել, այլ պարզապես ճնչին, այսպես շատ փոքր այսպես հացի պատարեկների համար պարզապես աշխատել են, որպեսզի սովետ չմեռնեն, եւ թիավարողներն էին հատուկ այսպես հրահանգիչ, եւ հրահանգիչը հետեւում էր, որպեսզի նրանք թիավարեն շատ նորմալ ձեւով, որովհետեւ եթե տեսնեին, որ ինչ-որ մի թիավարող պարզապես հանգստանում է, ապա նա կարժանանալ մետրակների հարվածների, իսկ եթե տեսնեին նույնիսկ, որ նրանք այսպես մի փոքր դանդաղել են, դանդաղացրել են իրենց թիավարությունը, նորից կարժանան այն մետրակի հարվածների, եւ եթե այսպես չեր լինում այնպես, իրոք այս դեպքում ինձ թվում է դա երջանկություն է, պարզապես հիվանդանալ ծովային հիվանդությամբ կամ պարզապես շուտ այսպես մահանալ, կամ տանջվել մինչեւ կյանքի վերջ, որովհետեւ այն մարդիկ, ում բախտը չէր բերում եւ նրանք չէին հիվանդանում, նրանք մինչեւ կյանքի վերջ այսպես կմնալու լինում են ծովի վրա։ Այո, սիրելի հեռուստատեսողներ, ամենահին եւ կարող էինք վերնագրել նաեւ ինչ որ չափով ամենատարօրինակ մասնագիտությունների շարքում, եւ այսպեսով ամենավերջին մասնագիտությունը մատնիչի աշխատանքն է, որը ծնունդ է առել հին ժամանակներից, աճել, բարգավաճել եւ հասել մինչեւ մեր օրերը։ Չեն կարող հետ։ Մեր օրերը իհարկե, մեր օրերում դա ամենակարևոր այսպես ինձ թվում է։ Այո, ցաղկած, բարգավաճած տարբերակով է ներկայացել, եւ սիրելի հեռուստատեսողներ, մատնիչները այն մարդիկ էին, որոնց պարտականությունը մատնություն կատարելն էր, նրանք պարտավոր էին ամենամանր իրողությունները, դեպքերը մատնել նրանց, ում որ հրամայված էր, ովքեր որ հրամայել էին իրենց կատարել այդ աշխատանքը, պատմության մեջ ամենահին եւ բոլորիս հայտնի մատնիչը Հուդաներ իհարկե, եւ այսպիսով սիրելի հեռուստատեսողներ, փաստորեն սա նույնպես դասվում է ամենահին աշխատանքների մասնագիտությունների ցուցակում։ Իսկ հայկական իրականության մեջ դրանք այնքան շատ են, հարգելի բարեկամներ, որ ինձ թվում է նույնիսկ մեր մեգի հեռաշրջան ինչ որ այսպես հերիքի եթերաշրջան չէ կներեք, մեկ հավաքում եթերաժամը չէ հերիքի, որպեսզի մենք ներկայացնենք դրանց կյանքը եւ գործունեությունը։ Թաթուր, բայց դու հաստատ սխալ չես գործել, անգամ եթերաշրջանը կարող է չբավականացնել, եթե մի փոքր խորանանք։ Այո, սիրելիներս, շարժվում ենք առաջ եւ տեսնենք, թե այս բաժնում ինչ գեղեցիկ երաժշտություն պետք է լսենք։ Այս բաժնում էլ սիրելի հեռուստատեսողներ, ձեզ ենք ներկայացնելու ամենատարօրինակ մասնագիտությունների, այսպես ասած, շարք, եւ կան շատ մարդիկ, ովքեր աշխատում են ուղղակի գումարի համար եւ անընդհատ բողոքում են, որ այս ինչ աշխատանք է եւ այլն եւ այլն։ Սակայն սիրելիներս, լսելով այս ամենատարօրինակ աշխատանքների ցուցակը, դուք համոզված եմ իսկապես գոհ կլինեք եւ շնորհակալ կլինեք, որ ունեք այնպիսի մասնագիտություն, որին որ հիմա տիրապետում եք, եթե իհարկե ձեր մասնագիտությունը այս ցանկի մեջ չի մտնում։ Եվ այսպեսով ամենատարօրինակ մասնագիտությունների առաջին հորիզոնականում ճուտերի սեռը որոշողն է։ Թռչնաբուծական ֆաբրիկաներում կա հատուկ աշխատող, ում հիմնական գործառույթը ձվից նոր դուրս եկած ճուտիկների սեռի որոշումն է, որպեսզի նրանց ճիշտ բաշխեն, եւ այսպեսով դրա համար պետք է շատ սուր տեսողություն, այո, տեսողություն եւ նրբանկատություն, որպեսզի նրանք այդ փոքրիկ ճուտիկներին չվնասեն եւ փորձեն որոշել նրանց սեռը։ Այո։ Նրբանկատությունը զուրաճկա ամենակարևորն է, հայկերի բարեկամներ, եւ ամենավտանգավոր չասենք, որովհետեւ այստեղ վտանգ ընդհանրապես չկա, կա պարզապես ձանձրույթի այսպես չափաբաժին, որովհետեւ կահույք փորձող մարդիկ, դուք բազմոց եք գնում կամ ինչ-որ բան, մտածեք, որ կան մարդիկ, ովքեր այդ կահույքը փորձել են երկար ժամանակ եւ մտածել են այսպես, նրանց գործը պարզապես եղել է այն, որ պետք է երկար պարկեն կամ երկար նստեն այդ բազմոցի վրա եւ հետո զգան, արդյոք դա վատազդեցություն ունեցավ իրենց վրա, արդյոք հարմարավետ է եւ արդյոք ոչ։ Այնուամենայնիվ այս ծառայությունը նույնպես կա աշխարհում մինչև հիմա էլ, եւ դեռ պահանջարկ ունենա այնքան ժամանակ, ինչքան որ մարդիկ ստեղծեն նոր կայուկներ, հատկապես այս մոդեռն կայուկները, որոնք պետք է իրոք անպայման փորձվի եւ տեսնվի արդյոք դրանք իրոք մեզ հարմար են թե ոչ։ Այո, սիրելիներս, կարող եք քչերը դիմանալ, սակայն կա նաև այսպիսի մասնագիտություն, ինքնաթիռներ բռնագրավող։ Լինում են դեպքեր, երբ մարդիկ, ովքեր որ շատ հարուստ են եւ ունեն անձնական ինքնաթիռներ, այսպես ասած, վարկի պատճառով, թե ինչ-որ խնդիրների պատճառով, պետք է որ նրանց ինքնաթիռները գրավ դրվեն, եւ կա նաև համապատասխան այդպիսի մասնագիտությունը բռնագրավողները, ովքեր պետք է ինքնաթիռը տեղ հասցնեն համապատասխան վայր։
Եվ սպորտային, այսպես թալիսմանները, հարգելի բարեկամներ, տարբեր կենթանիների տեսքով սպորտային թալիսմանները, ոչ թե մոլի, այսպես երկրպագուներ են, այլ վճարվող աշխատողներ, որում այս աշխատանքի համար անհրաժեշտ է բավականին ատլետիկ, այսպես կազմված, և ամաչկոտության իսպառ, այսպես զուրկ լինել մարդիկ, երբեմն լինում են այնպես, որ այս կամային թիմի սպորտային, այսպես թալիսմաններն ավելի, այսպես տպավորիչ ու ավելի պոպուլյար են լինում, քան պարզապես այդ թիմի ինչ-որ մի խաղացող։ Սիրելիներս, կա նաև գնդակների ջրասուզորդ, գոլֆի սիրահարներից քչերն են մտածում, թե ինչ է կատարվում այն գնդակների հետ, որ ընկնում են արհեստական այն լճակների մեջ, հա, գոլֆի դաշտում գտնվող լճակների մեջ, եւ այսպիսով այդ վայրերը ունեն հատուկ աշխատողներ, ջրասուզորդներ, ովքեր որ այդ արհեստական լճերն են սուզվում եւ այնտեղից պետք է գնդակները դուրս բերեն հաջորդ խաղի համար, եւ սա նույնպես համարվում է ամենատարօրինակ մասնագիտությունը, մենք Թաթուլ իսկապես շնորհակալ ենք, չէ՞, քո մասնագիտությունից։ Այո, բայց մենք էլ տարօրինակ են նրանով, որ կարող ես աշխատել տարիներով եւ մտածել, որ քեզ գումար պետք չէ։ Տարօրինակ է դրանով։ Այո, սիրելիներս, ինչևից է, ինձ թվում է, որ դուք նույնպես այս պահից սկսեց սիրեցիք ձեր մասնագիտությունը և արդեն կաշխատեք սիրով, ոչ թե գումար վաստակելու համար, այլ իհարկե սիրով, բնական է, որ գումար վաստակելը նույնպես օգնում է։ Այո, դուք տեսնենք, թե ինչի առաջարկում է ռեժիսորը։ Այո։ Այսօրվա մեր վերջին բաժնում են գտնվում սիրելի հեռուստատեսողներ եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Fortuna Marzline-ին։ Ուշեք միացել, քանի որ վերջին բաժնում ենք, այդ իսկ վաճառով կհիշեցնենք մեր Kaik Edge 3w.fortunatv.am եւ YouTube-յան մեր Edge Fortuna Mag TV։ Կարող եք հետեւել մեզ նաեւ այդ on-line հարթակներով եւ այսպիսով այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու ապագայի ամենախելահեղ 5 մասնագիտությունները, որոնց առաջինը գլխավորում է նոստալգիստը։ Նոստալգիստները ինտերիերի դիզայներներ են, ում առաջադրանքն է հարուստ տարեցներին օգնել բնակության տարածքը վերածել այնպես, որ դրանք համապատասխանեն իրենց պատվիրատուի սիրելի դարաշրջանին կամ այն շրջանին, որը որ նա ցանկանում է ունենալ։ Օրինակ, պատվիրատուն կարող է ցանկանալ 1980-ականներին հատուկ հյուրասենյակ եւ 1950-ականներին հատուկ խոհանոց, իսկ նոստալգիստները կօգնեն վերականգնել իրենց հիշողությունները։ Նոստալգիստիկ կարիերան ներառում ու միավորում է հոգեբանի, պատմության հետազոտողի եւ ինտերիերի դիզայներների մասնագիտությունները, եւ իհարկե պատմական դետալների հանդեպ ուշադրությունը անչափ կարեւոր է լինելու այս մասնագիտության մեջ։ Լավ, բարդ է լինելու հատկապես, եթե ձեր պատվիրատուն մի քիչ գիտակ լինի, իսկ առաջիկայում այսպես սպասվող մասնագիտությունների շարքում է, որ արդեն ուսումնասիրության մեջ է եւ արդեն նույնիսկ պրակտիկ աշխատանքներ են տարվում, դա հեռավիրաբույժն է, հարգելի բարեկամներ, հեռավիրաբույժ ասվածը այն է, որ օրինակ տվյալ մասնագետը չկա Հայաստանում, ապա Գերմանիայից կարող է ինչ-որ մեկը հենց Գերմանիայից ռոբոտների միջոցով օնլայն տարբերակով կատարել վիրահատությունը հենց մեր մոտ, եւ դա արդեն անցեկացվում այսպես իր ուսումնասիրություններն են կատարվում, արդեն լինում են այս պրակտիկ աշխատանքներ, եւ ինձ թվում է մոտ ապագայում նույնիսկ մենք դեռ կլինենք այս կյանքում, երբ որ այս մասնագիտությունը իրոք կդառնա այսպես ամրագրված եւ կլինի ավելի լավ։ Ես ճիշտ ասած գովում եմ այս մասնագիտությանը, որովհետեւ այսպիսի մասնագիտությունները մարդանապաստ գործեր են, որոնք պարզապես վարքյանների այսպես կորցնելու դեպքում մենք կարող ենք կորցնել մարդը, ինչա այսպես կարելի ասել արժե զրկվել ստերկության դարաշրջանից դուս ապրող մարդիկ, ովքեր պետք չեն հասարակության, այսպիսի հասկացողություն կա։ Եվ ինձ թվում է, սա շատ լավ է միտված այն նրանց համար, ովքեր իրոք ունենան դրանց բարիք։ Հուսանք, որ մենք կլինենք այդ ժամանակաշրջանում եւ չենք խոսի այսպես ինչ-որ զարմացած, այլ դա կլինի մեզ համար շատ բնական եւ նորմալ կարիքը չի լինի, բայց ինձ թվում է դժվար թե հուսանք որ չի լինի։ Այո, դե հուսանք, որ հաջորդը նույնպես կհետաքրքրի մեր հեռուստատեսողներին եւ կներկայացնենք բնության վերաստեղծողի մասնագիտությունը, հաջորդը, որը որ սպասվում է ապագայում, սա այն աշխատանքն է, իսկապես սա նույնպես շատ լավ աշխատանք է, որը ինձ նույնպես դուր եկավ, եւ այսպիսով այս աշխատողները պետք է մարդկանց կողմից վնասված կամ ոչնչացված բնությունը վերականգնեն, սա նշանակում է քանդել ցանկապատերն ու ճանապարհները եւ դրանց փոխարեն անտառներ տնկել ու կանաչապատ բնական տարածքները վերականգնել։ Այս մասնագիտությամբ հետաքրքրվողները պետք է մասնագիտ ստացվեն կառավարման, գյուղատնտեսության եւ բնապահպանական գիտություններում։ Փաստորեն ապագայում մեզ սպասում են այնպիսի հաճելի մասնագիտություններ, որոնք իսկապես օգուտ են բերելու մեր հասարակությանը, մեր բնությանը եւ ինքներս մեզ։
Եվ հաջորդ հարգելի բարեկամներ, դա աղբի դիզայներն է, ինձ թվում է սա կլինի իրոք ամենապահանջարկվածներից մեկը, որովհետև քանի գնում, այնքան աղբը շատանում է, իսկ մարդիկ չգիտեն այդ թափոնները ինչպես օգտագործեն։ Եվ մտածում են մեր ուսումնասիրողները, որ մի օր կլինի այսպիսի մի մասնագիտություն և մարդիկ կորոշեն այսպես նրանց մասնագիտացումը կլինի, թե որոշել, թե ինչ այսպես մասերից է կախված այդ աղբը, և իհարկե նաև կունենան ճարտարապետական այսպես մտածողակերպ, որպեսզի կարողանան ստեղծել աղբից մշակութային գոթողներ կամ պարզապես հուշարձաններ։ Այո, սա նույնպես այն գեղեցիկ մասնագիտությունների շարքին կդասվի, հաջորդը պարզության էքսպերտի մասնագետն է, և այս մասնագետը կօգնի բիզնեսի բարգավաճման ռացիոնալ ու սահուն միջոցներ գտնել և հեշտացնել ու պարզեցնել ամենօրյա այն աշխատանքները, որոնք որ մենք կատարում ենք։ Նրանց աշխատանքը կլինի 3 օրվա աշխատանքը, ծրագրել այնպես, որ այն հնարավոր լինի իրականացնել ընդամենը 1 ժամվա ընթացքում, կամ ադմինիստրատիվ 15 քայլերը կրճատել 3-ի հասցնել։ Այս աշխատանքը կատարել կկարողանան նրանք, ովքեր կփայլեն մաթեմատիկական գիտելիքներով դիզայնի ու նախագծման զգացում կունենան։ Ինձ թվում է ապագայում մեզ բավականին հաճելի ժամանակներ են սպասում, սիրելի հեռուստադիտողներ, և այսօրվա համար նախապատրաստել էինք այսքան, միշտ մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ այստեղից փորձում են ձեզ մատուցել հետաքրքիրը և հաճելին, միշտ շփտացեք և աշխարհին նայեք գեղեցիկ և փայլուն աչքերով։ Այո, հարգելի բարեկամներ, պարզապես առողջ եղեք, վայելեք ամառային այս քիչ թե շատ արևոտ օրերը, որովհետև ինչպես ասում են, չենք տեսել դեռ ամառ, բայց ամառում են գտնվում։ Այնուամենայնիվ վերացեք ձեր աշխատանքը խաղի և փորձեք հաճույք ստանալ դրանից, և հիշեք, որ պարզապես մեկ անգամ ենք աշխարհ գալիս, և պետք է այնպես անենք, որպեսզի ավելի շատ հաճույք ստանանք այս ամենից։ Շնորհակալություն ընտրության համար, իսկ մենք կհանդիպենք, երբ որ հանդիպենք, մնացեք մեզ հետ։ Ստացություն։